Զանգիր ասեմ։ Զանգիր ասեմ։ Ողջույն բոլոր այն մարդկանց, ովքեր ինչ-որ մի հատ սենց համով բան են դրել իրանց առաջ, կամ գուցե այդքան էլ համով բան չի, որովհետև միշտ ասում են, երբ որ ինչ-որ բան ես ուտում, պետք է YouTube-ով լավ բան նայես։ Իսկ ինչ նայես, եթե ոչ «Զանգիր ասեմ», իսկ այսօր առավել եւս պետք է դուք «Զանգիր ասեմին» շատ, շատ, շատ ուշադիր լինեք, որովհետև մի մարդ է այստեղ, ում ամեն բառը եւ տառը պետք է լսել, որովհետև կարելի ասել մեր օրերի հումորային փիլիսոփաներից է այստեղ, այտենց մի քիչ տափակ ձևի ստացվեց սկիզբը, բայց ոչ տափակ հաղորդում ենք ունենալու, այսօր այստեղ է իմ շատ լավ, տաղանդավոր ընկեր եւ ախպեր, էլ ինչ, ասա։ Հիմա դու չես երևում կադրում, երկու բան ասա էլի։ Ախպեր, լավ է։ Տաղանդավոր ախպեր, չեմ կարող շատ ներկայացնել, որտեղ բոլորը ճանաչում են Արմուշը, Արմուշ, մի հատ ծափահարենք Արմուշին, մեր տրիբունան, 54 հազար հոգանոց։ Oh no. Հեռվից։ Մարդիկ են, ովքեր մնացել են Արկադի Դոմիկյանի համերգից։ Ո՞նց ես, Արմ ջան։ Արդեն լավ։ Ինչ կա, չկա, Չնայած այսօր, չգիտեմ, ժամը քանիսին է գնում։ YouTube-ը, չգիտենք ով է նայում, մարդը կարող է 4-ին է նայում։ Տենց, հա, ջիմը, բանով էս։ Օ, այսօր ժամը 7-ին, 8-ին ես տեսա դու ջիմ էիր գնացել։ Առավոտյան ջիմ, մի քիչ պատմի մեզ, երբ ես քնում։ Ժամ 11, 12։ Լուրջ ես ասում։ Հա, որ 7-8 աչքերս միանգամից բացվում է։ Ու տենց արանքում եմ մի հատ Շենգենի համար նկարվեցի մինչև ստե գալը։ Завтрак-ի պես բան, հա։ Завтрак-ն էլ եմ արել պարապելուց հետո, բանը։ Հիմա ստեից հետո գնում եմ ատամնաբույժի։ Հետո գնալու եմ փոխվեմ, որ բանը ֆիլմի պրեմիերա է։ Ֆիլմի պրեմիերա։ Ես էլ եմ այսօր իմիջիայլոց ֆիլմի պրեմիերա։ Կարող է նույն ֆիլմի մասնակից։ Այո, այո։ Ինձ թվում է ես ու դու հետևից Ես ուզում եմ գովազդեմ, քանի որ ռեժիսորը իմ ընկերն է, Գոռն է։ Գնացեք կինոթատրոններում նայեք Օպա պապա ֆիլմը, մեր ընկերներն են նկարել, մեր ընկերներն են խաղում շատ-շատ ու շատ տաղանդավոր մարդիկ են հավաքված, գնացեք նայեք։ Ես Ստացի, ես քեզ հրավիրում եմ հետևի շարք։ Արմ, արի մերժեմ, որտեղ Սոնան ինձ բրոնյա է արել, արդեն ախպերս կներես։ Արմ, դու այսօր մենք փորփրելու ենք հեռախոսը, բայց ես ուզում եմ հասկանամ, դու քեզ փակ մարդ համարում ես հեռախոսի առումով։ Իհարկե ոչ։ Կան մարդիկ, ովքեր գիտեն քո գաղտնաբառը, օրինակ, Լուսինեն։ Տունս բոլորը, հա, բոլորը գիտեն։ Բայց որ, ասենք, սեղանին նստածել ենք, կարող է լինենք, ինչ որ մեկին բան ուզենա նկարի, ուզենա Face ID բերի անեմ, ասում եմ 0, Օ, դե այդ ձև ես, այսինքն դու բլոկը բացում ես, այ արդեն application-ը վրա սաղ կոդ ա դրած։ Չէ, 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 safe-ով։ Ապա հենց հիմա կարող եմ տամ բանը, որը ուզում ես մտի, ինչ ուզում ես մտի։ Չէ, ինձ մենակ կոնտակտներն ա պետք լինելու։ Ինձ մենակ կոնտակտներն ա պետք լինելու, Արմ ջան, այսօր մենք քշ փորելու ենք քո կոնտակտները, մինչև, գիտես ուր ենք հասնել, մինչև, այն որ վերջում թվերով ա գրանցած, այն որ երբեք չես օգտագործում։ Այո, հա։ Այդ ռուսերեն տառերով, այդ մինչև այդ է։ Z-ից հետո, չէ՞։ Երբ անից չես update արել քո կոնտակտները, հին են, թե ամեն հեռախոսի հետ փոխում ես։ Չէ, ինչ կա, մնացել է հներից ու ավել, հա, ու ավելանում է։ Շատ լավ։ Դե, եթե պատրաստ ես, Արմ ջան, ես ուզում եմ մի քիչ տաքանանք։ Վազենք։ Դավայ։ Արի ժիմ անենք։ Ես ուզում եմ քեզ հյուրասիրեմ մեր գործընկերոջ Վեդիալկոյի Զանգու գինին, բայց ես ունեմ մեկ պայման, Արմ ջան։ Որ շիշը մինչև վերջ պիտի խմես, Ես ունեմ մեկ պայման, Արմ ջան, շշով, շշով, աղբերս։ Ես ունեմ մի հատ պայման, մեր բոլոր հյուրերը, Արմ ջան, ասում են մի հատ կենաց գեղեցիկ։ Իսկ դու քանի որ փայլում ես շաբաթ կիրակի օրերին եւ ոչ միայն հարսանեկան տարբեր ծեսերը գեղեցկացնելով, Արմ ջան, ինձ թվում է քո համար սա խաղ եւ պար պետք է լինի։ Մի հատ ինչ-որ Ես ցանկանում եմ, որ մենք, մենք ասածը բոլորս։ Ես ու դու։ Բոլորս մեկս մյուսին երախտահայտույց լինենք իմաստուն մտքերով։ Ես ուզում եմ էսի այսօրվա վերջի լուրջ տեքստ լինի Արմուշի, եթե կարելի է։ Մենք ամ ենք «Զանգիր ասեմ» Արմուշի հետ։ Ոնց դու, ես փակվա, անկեղծ, ես չկամ էլ։ Սա բացվում ենք ապա։ Զանգիր ասեմ։ Մեր շատ ուրախ գործընկերն է Վեդիալկոն։ Վեդիալկոյի Զանգու գինին ստեղծված է նրանց համար, ովքեր գնահատում են ոչ միայն համը, այլ նաև գինու պատմությունն ու ծագումը։ Այն պատրաստվում է Արենի խաղողից, Վայոց ձորի բարձրադիր այգիներից, որտեղ կլիման և բնությունը ձևավորում են խաղողի արտահայտիչ բնավորությունը։ Զանգուն ներկայացված է սպիտակ, կարմիր, ռոզե եւ կարմիր ռեզերվ տարբերակներով, առաջարկելով տարբեր տրամադրությունների եւ առիթների համար համապատասխան ընտրություն։ Սա այն գինին է, որը կարող է ուղեկցել թե առօրյա ընթրիքին, թե ավելի տոնական սեղանին։ Vedialco ցանկացած իրավիճակի համար։ Զանգի ասեմ։ Արմ ջան, մենք առաջին փուլում ենք գտնվում։ Ես մի նախադասությամբ ներկայացնեմ մեր Զանգիր ասեմ անշնորհք ինտելեկտուալ շոուի կանոնները։ Լավն է, անշնորհք Այո, մեզ չի հետաքրքրում այս հարցերի պատասխանը դու գիտես թե չգիտես, կարող է գտնես այն մարդուն, ով կիմանա այդ հարցի պատասխանը։ Հնչելու է 5 հարց, դու ունես սկզբում 60 վայրկյան, ամեն սխալ պատասխանը քեզանից տանելու է 10 վայրկյան, շատ լկտիաբար է տանելու, որ հետ չի գալիս էլ, այդ ձև տանելու է, որ ասել ես տարավ, ասել եմ տարավ, Արմ ջան։ Դրանից հետո մի անգամ էլ ունես դու սուպեր օգնության հնարավորություն, սուպեր գրիգից։ Ասում ես ցանկացած պահի, այստեղ տեսեք կա 3 քարտ, ցանկացած պահի քեզ տալիս ենք 1 րոպե ժամանակ։ Ուզում եմ 20 վայրկյան մնացած լինի, մի հարցի համար 1 րոպե ժամանակ, բայց այստեղից պետք է ընտրես մեկ քարտ ու խոսակցության ընթացքում ես երբ ցույց տամ, այդ բառը պետք է օգտագործես։ Հա, հասկացա։ Այդ ձևի մի հատ հետաքրքիր բան են մտածել մեր շատ տաղանդավոր սցենարիստները, 34-ն են թվով։ Եվ եթե դու պատրաստ ես, միանգամից առաջին հարցը։ Միանշանակ ատամնաբուժ եմ։ Առաջին հարցը հնչում է այսպես. ոնց է ատամնաբուժի։ Ինչպես են կոչվում Հոգվարցի համալսարանի 4 ֆակուլտետների անունները։ Հարվարդի։ Հոգվարց։ Հոգվարց։ Հոգվարցը, Հարի Փոթերի Հա, Հոգվարց 4 համալսարանները։ Չէ, համալսարանի 4 ֆակուլտետները։ Ոնց ասենք, մեր մոտ կիրառական է բանը, որ կա։ Հասկացա, հասկացա, դե ֆակուլտետները։ Խնդրում եմ, բացենք, ես բացում ենք քո 0318։ Սաղդ գիտեք, 0318։ Արմ, ուզում ես Ստիվի Վիտե ասա։ Միանգամից մտնում ենք Արմուշի կոնտակտները եւ առաջին կոնտակտը գիտեք ինչ է, ասես բան չի տեսել, Արմուշ։ Զանգում ես քեզ։ Հələ։ Արմուշ երկու այով։ Հա, էդի այն մյուս համար, բիզնես բիզնես համար, Բիզնես համար, այսինքն դու բիզնես համարին զանգում ես, քո հետ բաներ ես խոսում։ Արմ ջան, մեծ գործ կա։ Էդի երկրորդ համարս է։ Եվ միանգամից առաջարկում զանգենք Աբել դոկտորի ավագ որդի։ Չէ, էդ էլ է Միացյալ Նահանգներ, հիմա քնած է։ Հիմա քնած է։ Հաստատ։ Okay։ Աբրահամ հարուստ Գևորգ Բարսամյան։ Արա Գևորգ Բարսամյանը երգիչ էր, ոնց որ։ Աբրահամ հարուստ։ Իրոք, հետ էս Ամերիկա, հա։ Չգիտեմ, հələ մտնեմ։ Արա դե բա ուր դե պետք է լինեն հարուստները, հա, Արմ ջան, լավ, լավ։ Եթե հարուստ է գրած, ուրեմն Ամերիկայում է։ Միգուցե զանգենք Աղաս Full House։ Давайте։ Բայց կիմանա Աղասը։ Ազիզ, չգիտեմ։ Ազիզ, ես Վանաձորի համալսարանները։ Ազիզ իմը մաշափն է։ Ասեք երգեմ։ Ու երգում Ու լատինո։ Դու էլ կարաս ընթացքում մտածես։ Իդե կարանք Սմոքին է հետաքրքիր զանգելը։ Սմոքին շատ են զանգել։ Հա, դե դա երբեք չի օգնում։ Որովհետև նայ, կյանքում չի օգնում։ Բոլոր, հա, չի օգնում։ Ապա բայց բանը սաղ կինոների տենց մեջ։ Սմոքին բուրիտոյից։ Արման, մեր Արմանին։ Մեր Արմանը վիտամինի Արմանը։ Դու պետք է որոշես։ Արեք լավ, Ռոբին։ Ռոբին մի պա զանգելու ես հաստատ, բայց դե լավ, ուրեմն թողենք։ Դե ուրեմն արի բանին զանգենք։ Մեր Արմանչիկին, փոքրին։ Բայց մի քիչ էլ ես էլ էլի արի ուսումնասիրեմ էլի։ Օրինակ համար Վահե Գոռ ապարան։ Արա շատ խնդալու մարդ է, բայց բան ինքը չէ լուրջ տղա է, բայց вообще դե ուղղության հետ կապ չունի։ Вообще։ Որ ուղղության մեջ ասա, որ իմանանք։ Դե չեմ կարող ասել։ Լավ, մենք հասկացանք։ Իսկ օրինակ ապեր աբո չաղեր։ Մի րոպե, հələ պետք է տնամ ապեր աբո չաղեր։ Չաղերի գործան։ Էսի պետք է բան ելնի, էլի Ամերիկայի համար ելնի։ Արմ ջան, իսկ համար եմ գտել։ Չեմ հիշում ով է։ Ով է, կներեք, Արա Խլինքը։ Արա չէ, բայց հիմա որ սենց բարձրաձայնում ենք, եթեր գնա, բա որ նեղվի, ասի, ապե։ Բայց գիտի ինքը, ապե ես եմ Խլինքը, տենց։ Էդ ի՞նչ ա, որ ինքը գիտի։ Բայց խեմ գրի, Արա Խլինք։ Ինձ թվում է ինքը չգիտի, հա, տես լիքը արագ ա։ Բայց հիմա որ զանգենք, ես եթերից հետո Չէ, չզանգենք։ Հա։ Այսպես մնա։ Հա։ Այսպես մնա։ Արայիկ Գուչի։ Էլի Ամերիկա պիտի լինի։ Ան, ունես, հա, ունես կոնտակտներ։ Հայաստանում, հա։ Հայաստանից կոնտակտներ չունես։ Գուցե օրինակի համար ասենք զանգենք Արամ Մուսկուլ։ Արամը բանը Ռուսաստանում է։ Գիտես խա Մուսկուլ, լսի, շատ նիհար է։ Հա, երաժիշտ է։ Է որ գիտես որ երաժիշտ մեր ընկերն է, է որ այնքան բարակաձեռն է, որ բրասլետ է որ կախվում է, որ նվագելուց կց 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 keyboard-ին որ կպնա կց կց վերջին ձենական շատ նիհար ածականը մուսկուլ է։ Արջուկ կլավիշ։ Արջուկը բան է, էլի Ամերիկա է։ Էլի Ամերիկա է։ Դե ինչ է կատարվում քո կոնտակտ։ Արկադի Դումիկյան։ Դավայ։ Զանգենք։ Կիմանա Հոգվարցի համար սանը։ Ինձ թվում է չէ։ Դե ասա, դու ասա, Արման Բարդումյան։ Ունեմ։ Ասում ունեմ։ Ես քանի հատ ունես։ Արման Բարդումյաններ ունես։ Իսկ գուցե զանգենք օրինակի համար, սա Ամերիկան է, սա Ամերիկանում մի րոպե անցնեմ էլի, հա։ Ուզում ես B-ից սկսի։ B-ից սկսեմ էլի, այրովը, որտեվ սա Ամերիկայում են, մի րոպե։ Արա, այս ինչ B-եր ա եկել։ Գնաց։ Ահա, Biggie, ով է Biggie-ն։ Հա, Biggie-ն Վահանն է մեր ընկերը, եթե կհիշես Վիտամինից։ Ա, Վահանը։ Իհարկե։ Դու ես չգիտեմ, ես չգիտեմ։ Դե առաջինը Արմանչիկն է գալի, հա։ Արմանին, ո՞նց է գնացած Արմանը։ Շիլաշփոթ։ Հիշեցիր։ Ովքեր չհասկացան, կարող եք YouTube-ով փնտրել։ Բայց նկարն է նայ։ Այդ ոնց Արման շիլաշփոթ։ Չէ, հենց շիլաշփոթ։ Պրոստ ուղղակի շիլաշփոթ։ Շիլաշ։ Նայ, մեկ կնոջ նկարը։ Այդ խնդրում էլի, եթե հնարավոր լինի, մեկ հատ համար չի երևում։ Արմանն է։ Արմանը ժամանակին շիլաշփոթ նախագիծ կար, մանկական սկեչ, չէ՞, պատանեկան սկեչ շոուներ Վիտամինի ժամանակ հատվածում։ Իհարկե, Արման ջան, 60 վայրկյան ես ունենալու։ Զանգում ենք Արմանին, բարձրախոս ենք դնում, հենց վերցնում Արմանը, րոպեները խայտառակ ձևի գնում են։ Բայց խնդրում եմ, այսպես պահես, որ Արման ջան, շիլաշփոթն է։ Ոնց է ցավը տանեմ։ Լավ, ապա Գրիգի մոտ հյուր եմ այն զանգիրին, в общем, հեռախոսի ծրագրին, ինչպես են կոչվում Հոգվարցի համալսարանի 4 ֆակուլտետների անունները, կհիշես։ Չեմ նայել, Դամբլդոր, Լոլիկ Բոլիկ, Դամբլդորն ու Ֆնդնդոր, Ֆնդնդոր։ Հետո Մնաց երկու հատ։ Պոտերի մասին է։ Հա, հա, հա։ Գարի մի հատ կասես 4 տարբաները։ Ես է Գարի հետ եմ, ես է սախ կասեմ։ Պոտերի հետ։ Պոտերի հետ եմ։ Արա, в общем, սխալ։ Թող այդ փայտիկը թող մի հատ։ В общем, всё։ Համալսարանները 4, հա, ժամանակ ունենք։ Ես իմ Շատ քիչ, 10 վայրկյան։ 10 վայրկյան է մնացել, ասում եմ։ 10 վայրկյանում Որքան անգամ գիշերները։ В общем, արա, հա, լավ, լավ, ուրեմն Նայ, ասում նայ հիմա էլի։ Դամբլդոր, Գրիֆինդոր, Գրիֆինդոր։ Վերջ, Գրիֆինդոր։ վերջ։ Վերջ, ապե, լավ, всё։ Այդ ընթացքում չֆայմեցիր, շուտ մտներ սաֆարի։ Սաֆարի։ Չի կարելի, չէ, այդ Գրիգը տես բաներ չի թողում։ Ա, չեմ սիրում, գիտի Արմանը, որ ես սաֆարի չեմ սիրում, միշտ գիտի։ Давай, давай, давай։ 10 վայրկյան տարավ Արմանը, մեր շատ Արա, սիրելի։ բայց ինքը կինոման է, էլի, ասենք։ Կինոման է, բայց հա, բայց Հարի սա Փոթերը հիշում ինքը ապա չի համարում կինո։ դերասաններով, Կինո չի համարում, բայց չգիտես, սա Արմանը կինո դերասաններով, չի համարում։ ռեժիսորներով, ոնց ասեմ, даже մոնտաժնիկով, զվուկավիկով, սա Մենակ ֆակուլտետներից է թուլ։ Այդքան բան կա, Բայց չի ինքը բան տեղավորում է, էլի։ բանի, պատմաիրավագիտական ֆակուլտետն է սովորել համալսարանի ջոկում ես։ Արմանը քեզանից, բայց դու տես ինչքան էիր ասում, է, Արման, Արման, Արման։ Արա, դե մարդ, դե Ռոբին չթողիր, որտեվ Ռոբը հաստատ գիտեր։ Ո՞վ չթողեց։ Չէ, ասիր, ասիր Բայց խնդրում եմ, հենց հիմա զանգի Չէ, Ռոբին։ չէ, ասիր Ռոբին պահենք։ Ասում Ռոբը, գիտե, Ռոբին բոլորը զանգում են միշտ էս Դե որտեվ շատ նախագծում։ ինֆորմացված է։ Շատ ինֆորմացված է ու նաև արագ Google-ը։ Լավ։ Գուցե զանգ անենք, օրինակ, Դիանա Մալենկոյին։ Դավայ։ Էլի էս նույն հարցով։ Հա, բայց այս հարցը մնացել է, Արմ ջան, այս հարցը Մնացել է։ մոռացի որ գնալու է։ Այս հարցը մինչև չիմանան, Բայց լուրջ զանգենք Դիանա Մալենկոյին։ Զանգի։ Okay, զանգում ենք Դիանա Մալենկոյին։ Հրել խորացի մեկ։ 50 վայրկյան արդեն։ Հա, նայ։ Էլի զանգել ես այս Հոգվարցի հարցերով։ Ոնց ես, հրաշք։ Լավ։ Արմուշն է։ Հա, ջան, հա, привет, կյանքս։ Ոնց ես, լսի, ծրագրի հյուր եմ, մի հատ շատ արագ հարց եմ տալի, կարող է իմանաս կինոներից, Հարի Պոտերի։ Բանը, ինչպես են կոչվում, բա, Հոգվարցի համալսարանի 4 ֆակուլտետների անունները։ Չեմ հիշի կյանքս, իմ հիշողությունը վատ է։ Իսկ կողքդ ով կա, որ կհիշի հենց հիմա։ Էլի, Շատ դանդաղ ես, էլի։ Ֆակուլտետները ոնց էին կոչվում, հիշում ես։ Հոգվերցի։ Հա։ Այդ չորս ֆակուլտետները Հոգվերցի։ Չէ, բացի ChatGPT։ Բացի ChatGPT։ Հա, չէ, չեն կարա տենց։ Կարաք, եթե ժամանակի մեջ տեղավորվենք, Դե, դե անարդար է, լավ։ չէ ոչ, ինչ Լավ, լավ, Ժամանակ է։ ցավը տանը։ Լավ, մեռնեմ կյանք։ 10 վայրկյան։ Լավ է ցան։ Ամ ջան, էս ինչ է կատարվում։ 10 վայրկյան է Ապա մալը ինձ թվում է, տարավ։ Ամ դուք իմանաս, այս հաղորդումը ամել օգնում է, որպեսզի դու իմանաս քո ընկերները ովքեր են։ Այո, Նայ, օրինակ, այս նեղ պահերին։ օրինակ, եթե գիշերը որոշես խմես, Զանգում եմ չկանչես քեզ, ապա։ Մալենկոյին ու Արմանին։ Քեզ եմ զանգում, Իրեքով որտեղ էլ մի բոլոր գնացեք։ հարցերի պատասխան։ Ես գիտեմ, ես էս ինչ ես ասում, ինչ հարցնեմ, գիտեմ ան։ Ոնց եմ տուր հեռախոսդ։ Ահա։ DJ Գիլաս։ Դու Սերժոն է։ Ինչի՞։ Արա որ մի պերիոդ որ շատ էր նիհարը, գլուխը սենց էր, տենց Գիլասի էր նման։ Վիզուալ ու ինչի նման ասում ես, տենց ես վախում եմ նայեմ իմ անունը ինչ է գրած։ Սերժոն էլ, կստացի, էլի կինոներից էլի լավ, վատ չի։ Արա Չախոյանն է մեկը կիմոնը։ Դու պետքա որոշես, Արամ գիտես։ Չախոյան։ Դզող փչող ես այդ տարբերակն եմ առաջարկում։ Չէ, դա չէ։ Իսկ ո՞վ է ձուկ բանակը։ Այդի պետք է Սևանցի բանը, մեր բանակից ընկերներից է, եկա մեծ մարդը։ Ձկեանը մանր է։ Բացի, բա չէ, Սևանցի էր, դրա համար ձուկ էինք ասում։ Okay, դու ընթացքում կարաս Չախոյանին, մտածես։ Չախոյանին, Արամ Չախոյանին։ Դավայ, Արամ Չախոյան։ Ոնց է գնացած կոնտակտը։ Բրոտ, ոնց ես ցավը Արամ տանում։ Չախոյան Այո։ հենց։ Զանգում ենք Արամ Չախոյանին։ Այո։ Այ, իդեպ մարդ, ով հիմա վարում արդեն ով է ուզում դառնալ միլիոնատեր է, Այո։ ավելի ինտելեկտուալ նախագիծ, քան մեր նախագիծն է։ Ինքը վերադարձել է այդպես։ 40 վայրկյան գնաց։ Չախոյան, ողջույն։ Ողջույն։ Արմուշնա, ոնց ես, քֆուր չտաս։ Արա բարև ցավը։ Ապը լսի, ծրագրի հյուր եմ, մի հատ շատ այդ հարցի պատասխանով ինձ պետք է օգնես, ինչպես են կոչվում Հոգվարցի համալսարանի 4 ֆակուլտետների անունները Հարի Պոտերի մեջ։ Գրինդելվալդ չեմ հիշի, ցավը տանեմ, այդ Հոգվարցի ստաղ չեմ հիշի։ 4 հատ, 4 Ես հատ։ այդպես մեծ բան չեմ, էլի։ Ֆանատ չես։ Երկրպագու չեմ, բայց Գրինդելվալդը Ահա։ հիշում եմ, ապե։ Գրինդելվալդը շատ ճիշտ է Գրինդելվալդը։ հիշում։ Մնաց Մենք երեք էլ հատ։ հիշենք Գրինդելվալդը։ Մնացածը Legacy Այո։ չեմ հիշի։ Legacy-ը։ Legacy, ճիշտ ես։ Գրինդելվալդը, Legacy-ը։ Գրինդելվալդ Legacy, ապա։ Լավ, մերսի, ապեր, էլի, էլի Հանդելի կան։ Լը մի 4 Հա, հատ եք մեր- ասեմ ավելի։ Մերսի շատ, մերսի, պրոստը դու ֆենոմենալ հիշողություն ունես, զու դրա համար։ Դե իսկ դժվար է Գրինդելվալդը հիշել։ Ես միլիոն տարի Ասա ասենք իրարեք, բայց համոզում եմ, որ չի կարող, էլի աչքարիկ ասենք, ջահել երեխեն ասենք, պալոչկով այդքան ուբլիկացի լինի, բայց դրեք մի օրում սաղ սեյրաներ են նայել, հասկացա, հեքիաթ, բայց չեմ հիշում։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ շատ։ Ինչքան կարացամ, է։ Դավացի, դավացի, առայժմ պատժում եմ։ Գրինդելվալդը եկեք ֆիքսենք։ Բա Legacy։ Legacy-ն է ֆիքսենք։ Արմ, ընդհանրապես կապ չունեին այդ բառերը Հարի Փոթերում չի հնչել, Հա։ այդ տարրերը չկան։ Հա։ 8 ֆիլմերում այդ Այդ տարրերը Գրինդելվալդ չկան։ Legacy բան չկա։ Չէ, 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 Արմ ջան։ 30 վայրկյան, ամ դու Ապեր, դու շատ ասենց ասեմ, շատ վատ ես քո վայրկյաններին վերաբերվում, Ապեր, անկեղծ հա, եմ ասում։ հասկանում Դու եմ, մի հատ պետք է լուրջ եմ ասում։ կենտրոնանաս, ամ ջան, հավաքվես, Կենտրոնանամ, կենտրոնանամ։ որովհետև սա արդեն գիտես ինչա դառնում, հակառեկորդի ես դու գնում։ Արա Դանին կարող ես արթնաս։ Դանին կարող ես արթնաս, ժամը 1-ին չէ քնած Դանին։ Քնից հանեմ չի ասի, չէ։ Ֆելո դհոլահար, Ինչ։ Ֆելո դհոլահար։ Դե դե ոնց կարա ինքը Հարի Պոթերը։ Thomas Forever։ Հələ, դենամ հələ։ Thomas Forever։ Թամազ։ Հա, Հա, չէ, դա բանն է, Չարվախի մեր էդի չեղավ։ Իսկ աղբերությունն է։ գուցե զանգարենք օրինակի համար Գագոյին տատու։ Դավայ։ Դե համաձայն եմ այդ։ Արբե բայ, չէ, Գագոն չի իմանա։ Դե չի իմանա մի ասա դավայ։ Դե ինչ Դու ասեմ, քո տարբերակներ ասա, դու քո տարբերակներ ասում։ Ես ինձ մենակ կարող զանգեմ օրինակի համար բան։ Ես ուզում եմ պրոստը խնդալու էլ, էլի, անունները բաները։ Գերագույնը ո՞վ է։ Արա բանը մեծ ավագ քրոջս ամուսինն է Ամերիկայում։ Գերագույնը։ Իմ մարդը փես հետ։ Հա, հա։ Փեսում գերագույնն է գրել Գերագույն կոնտակտները։ խորհուրդն է, էլի։ Հավաքվում ենք, ընդ նիստ ենք անում, բան ենք անում, ցեղի։ Գև շախմատ բանակ։ Արա։ Էս ինչ կոնտակտ Բայց մի րոպե, բանակում շախմատ բանակից է հա, բայց կացել իրար հետ։ չէ, ինքը շախմատիստ էր, Ահա։ շատ ուժեղ, բայց դժվար, չէ, Հարի Պոտերը չէ, չի իմանա։ Զանգի ասեմ։ Լիքը Ինքը մարդ հիմա նայում ասում է՝ «Գրիկ ջան, բայց որտեղ եք նկարում Զանգի ասեմը»։ Հիմա կասեմ, մենք հիմա գտնվում ենք Spin Production-ում, որը քաղաքի ամենամեծ ստուդիան է վիդեո կոնտենտ նկարելու համար։ Այստեղ ունեն 10-ից ավելի տաղավարներ, հագեցած տեխնիկա ձեր նկարանումները ապահովելու համար։ Շատ շուտով Հայաստանից հնարավոր է լինելու մոնետիզացիայով լիքը գումար աշխատելու։ Հենց այստեղ են այն մասնագետները, ովքեր ձեզ օգնելու են այդ հարցում, պրոֆեսիոնալ YouTube մարքեթինգի ու պրոդյուսինգի մասնագետներ։ Հիմա էլի գիտեմ, ասում եք, բա ոնց գանք ստեղ, ոնց գանք կապնվենք, զանգեք ներքևի նշված հեռախոսահամարով, իրանք ամեն ինչ կանեն։ Ձեզանից հասնում է անկեղծ մենակ զանգելն ու գալը։ Մնացածը կանեն։ Մի մտեք հավայի YouTube-ով, բա ոնց միացնեմ մոնետիզացիան, բայց ոնց է, որտեղ նկարել եք։ Զանգի ասեմ։ Գոգա Comedy-ն ո՞վ է։ Գոգա Comedy։ Արա Գոգա Comedy։ Ուրիշ ինչքան մարդ կա, որ չեմ հիշում։ Գոգա Comedy։ Գոքոր լավ ես աբերը։ Չէ, դա էլ Ամերիկայից է։ Ինչի՞ է կոնտակտը Գոքոր լավ ես աբերը։ Ինքը տենց է խոսում։ Լավ ես աբերը։ Հորս արեմ։ Լենական լավ ես աբերը։ Աբեր չի ասում աբերը։ Դի չան, այդ ոնց կարաս տենց հարցնել։ Գոր լկտի ժպիտ USA։ Արա բանն է, սենց ասեմ, դաժե մեր վիտամ, ինքն էլ է Ամերիկայից է, շեֆ խոհարար է ինքը։ Արա որ գալիս, ինքը մի հատ այնպես լկտի ժպիտ ունի, համ վիտամինում ա եղել, համ 32-ի վախտում է եղել, համ բայց ավելի շատ վիտամին։ Ինքը վիտամինի համարյա վաղ ժամանակներս տեղ ա եղել, ու հետո նոր գնացել է Ամերիկա, արա բայց ծիծաղը չի փոխվել, օրս։ Այս Զանգ ենք զուտ հետաքրքրության համար զանգ ենք։ Ամերիկայում է։ Իմ կոնտակտն է, հա, գրիկ կապի մեջ։ Չէ, գաց գրիկ կապի մեջ։ Պատմեմ։ Պատմի։ Ուրեմն առաջի անգամ որ իրար հետ գնացինք Ամերիկա, այդ Որ թվին էր։ Այդ ես իմ, այդ իրանց իրա ու Սոնայի եարան վախտերն էր։ Ինչ վախտերն էր։ Եարան։ Սայաթ Նովան, էս էդ ինչ բառերով ես Եարան վախտերն է, սիրում են իրար գժի պես բան, ու առաջի բաժանումն է երկար, մի ամիս։ Ամեն աստծո առավոտ երբ տեսել են Գրիգը Սոնա հետ խոսում է ու սաղորը, սաղորը իրիկունն է, բանը, արա, արա միշտ հեռախոսի մեջ որ տղեկով ասում ենք, արա, ես ինչ անում, այս տղին, արա, ես խի ասես։ Էդ ինչ ա ձեռը։ Արա, ասում ենք, խի է խոսում, այսքան, արա, ասում ենք, խի, արա, ասես պոնչեց, ասում, ապես, ինչ արա, ասում, դե ապես սիրարված տղա, ասում, ապե, հարց չկա, բայց, արա, երբ տեն նա սենց Որտեղ որ դու սիրարված ես եղել, հեռախոս չի եղել։ Մեր սենց է։ Գոռում էիր դու։ Ու գրեցի գրիկ կապի մեջ։ Ված չի էլի։ Գուրո Գուսան ախպեր։ Ահա, Գուրոն է երաժիշտ։ Կիմանա Հարի Փոթերը։ Դե որ չի իմանա, արի զանգենք ուրեմն Արա Գուչին կարող է իմանա։ Գուչին, ահա որ մի քիչ առաջ ասիր։ Ապեր, նայ, սենց ասեմ, ես հիմա մտածում եմ, Խուճուճին կարանք զանգենք։ Խուճուճ Արսենին Գրիգորյան։ Ված տարբերակ չես ասում։ Գիտես ինչ է գրած։ Ինչ է գրած։ Արսեն Ռուբիկոն։ Դե արա լեգեն։ Զանգենք Արսենին։ Դավայ։ Զանգում եմ Արսենին, ի դեպ Արսեն այսօր պրեմիերա է։ Ահա, как раз։ Բայց կարաս թեմից գիտես ինչ ասես, ասես մի հատ կարող կոստյում ունենաս։ Չէ, լիվ։ 30 վայրկյան Արմուշ, ով կմտածեր։ Արա, իրեք պապետքից։ Հա ջան։ Որ ծիծաղում է։ Հա չէ, խառն ազը։ Մեյքափ ալնում երևի։ Վերջի կադրերն են կինոյի նկարում։ Քեզ զանգում են։ Ժամիտ էլ են զանգում, բայց անծանոթ համար է։ Մի րոպե։ Հատ տեսես ինչ պահ է։ Ալո։ Ոնց բարև ձեզ։ Բարև ձեզ։ Օրագիր լրատվականից եմ զրուցում։ Ներողություն, որ։ Օրագիր։ Օրագիր, այո, լսում եմ ձեզ։ Մավատում։ Արմուշ ջան, Կրկին փորձիկ ֆիլմի պրեմիերայի ժամանակ հիշում եք, իրար հետ զրուցեցինք, որ ձեզ ցանկանում ենք հաղորդման հյուր հրավիրել։ Ահա։ Հիմա ես ցանկանում եմ, եթե դուք իհարկե համաձայն եք, իրար հետ պայմանավորվենք հստակ օր ժամ, որպեսզի ձեզ հյուրընկալենք մեր տաղավարում։ Սենց ասեմ, այդ ճիշտն ասած հենց հիմա տաղավարում եմ, նկարահանման մեջ եմ, հենց հիմա այս պահին։ Ձեզ նայում են ամբողջ Հայաստանը։ Հիմա ձեզ նայում են ուղիղ եթերով ու լսում եմ ձեզ հենց հիմա։ Ուրախ եմ։ Ու ես Մենք սենց ասեմ, մերժում եմ։ որպեսզի ձեզ չխաբեմ, նայեք, վաղը թռնում ենք հյուրախաղերով, հետո հետ են գալի համալիրեր, համերգներն ա, հետո էլի թռնում ենք հյուրախաղերով Ռուսաստան, հետ են գալի ու գնում ենք Գերմանիա, հյուրախաղ։ Էդ են գնում, էդ են գնում հունիս, հունիս ա գնում։ Բայց 29 Ուրեմն թվի։ Արմուշ ջան, հունիսին ձեզ կզանգահարեմ, Այո։ ոչ մի խնդիր։ Եղավ, շնորհակալ։ Շատ լավ, ես եմ շնորհակալ։ Գրանցի կոնտակտը արվոշ գրի հունիսին զանգող Ապե։ օրագիր։ Զանգի ասեմ։ Մայիս Ազիզ։ Բանն է, Հայրապետյանը։ Այսօր մայիս է։ Գիտես խեմ դեր Ազիզ։ Դե ինքը այդ Ազիզ բառը շատ է օգտագործում։ Լավ ես Ազիզ։ Սենց կամացը խոսում է, չէ։ Իրep Հեսա կթքեմ վրա Ազիզ։ Սենց է խոսում է։ Ես քեզ հեսա խնդալու բան ցույց տամ, մայիսի կոնտակտը ոնց է իմ հեռախոսում գրանցած եղել։ Մայիս Ազիզ։ Նայ։ Մայիսն է, գիտես ինչի, բայց Արամի կլիպի նկարանումներն էր, հերիք եղավ, որ Հերիք լավ նկարվում էինք սաղս։ Տենց ինձ իբր զանգ էր գալիս, տենց սրտիկներ պտիլներ ու անջատում էի, շպրտում էի։ Իրա համարը փոխեցինք, տենց ինքն էր զանգում, անջատում, շպրտում, Ու մնաց։ մնացել է։ Ու դրանից անցել էր մի տարի, մոռացել է, դիմում զանգը գալիս սրտերը։ Ազիզ։ Ազիզ ուր ես։ Սրտերով է։ Մամիկոն կոշիկ։ Օրա չկա ինքը, փախած է։ Okay, իսկ Վիսո չրո մանկություն։ Էդի Ռուսաստանում է։ Էսա չէ լավ։ Մանուշակ էլֆ։ Մանուշակ էլֆի կվնան բանն է։ Ահա մորքուրից տղու կինն է, քիմիայի դասատու է, 60 անց է դժվար Հարի Պոտեր։ Okay։ Հրաշք տատի է ու ուսուցչուհի, Չայկովսկի քիմիայի դասատուն է։ Լավ մարդ եմ քթե ում զանգենք։ Գրիշ, քյավառ լավ մարդ։ Գրիշ, քյավառ լավ մարդ։ Շատ ճիշտ կոնտակտ է։ Արա, բանն է։ Հարսանիքը վարել եմ։ Իրա։ Հա։ Տես, բայց նայած կլինի։ Հաստատ չէ։ Թե բժշկականից է, կարող է նայած լինի, գիտես։ Մարինե հոգեբան։ Մարինե հոգեբան։ Իդեպ դու նաև ունես մի հատ օգնություն, որ ցանկացած բանի կարող դառնա 1 րոպե մի հատ հարցի համար, բայց դες մի հատ բառ պետք է ընտրես, հետի ուզում եմ ես քեզ հիշեցնեմ ու ասեմ, որ Արմուշ գիտես դու։ Ինչը։ Կոնտակտ եմ կարդ։ Արա դե Միգրեն Ծառուկյան։ Միրոնա։ Միգրեն Ծառուկյան։ Ողորա Միգրեն Ծառուկյան։ Զանգի չի իմանա Միգրեն Ծառուկյանը, երեխա ունի, չեն նայած չեն լինի։ Դե Ռոբը հաստատ կիմանա, պրոստը Ռոբը։ Միկա Էմպետրի։ Դե բժիշկն է։ Արամի աղբեր Միկա, Միկա Էմպետրի, օքեյ։ Այսօր այդ ժամը 2-ին։ Իրա մոտ ես, զանգի ասում որ նախ ուշանում ես, ասա թե պատասխանես չեմ ուշանա։ Բայց հիմա չի էլ պատասխանի։ Դե ասա։ Դե արի Ռոբին զանգենք։ Ռոբին, ոնց է գրանցած Ռոբի։ Vitamin Club։ Զանգում ենք Ռոբին։ 30 վայրկյան ունես։ Ահա, հոլո հովս սորև։ Բարև։ Բաց։ Սյոնք ես ապե։ Չիչաս, ասեք ես տոմսերը տալես։ Չէ, ապե, Գրիգի մոտ հյուր եմ ես, անգել եմ հարց կարդամ, որ պատասխանես։ Շատ։ Շատ անհարմար այդտեղ բայց ապրցի։ Давай։ Ինչպես են կոչվում Հոգվարցի համալսարանի 4 ֆակուլտետների անունները։ Գլուխ ես կամաց խոսում, Արմուշ։ Հաջող։ Չօգնեց։ Արմուշ, դու ռեկորդի ես գրում, 20 վայրկյան մնացավ։ Չի չօգնեց։ Հաջող։ Հաջող։ Չփորձեցե։ Արա թաղման էր, չեմ ջոկ։ Օրինակ Արամը չախան գոնե հորինված տառեր էր ասում իրար հետևից ինչ որ չէ, ինչ ասես։ From the bardot։ Հենց ինչ որ բառ ասես։ Արմ, չգիտեմ ինչ անեմ։ Արի շպրտեմ այս հարցը։ Ապե մի րոպե լե։ Ինձ թվում է դու արդեն պիտի մի րոպեին։ Ապեր։ Այն մի րոպեն պետքա վերցնես, Արմ։ Հա, давай, դե արի վերցնենք։ Ես կարծում եմ։ Հա, որ հետաքրքիր։ Բայց ում ենք զանգում։ Արմ, արդեն դու պետք է տարբերակ ասես։ Դե արի, բարի ինչ ասեմ, MP3-ին զանգենք երևի։ Արամին։ Հա։ Ոնց է գրանցած։ Հենց MP3։ Օ, ինչպիսի օրիգինալ ձևով։ Արմ, 20 վայրկյան ունես, բայց Հորս սարև։ Հիշում եմ։ Привет, ախպերս։ Լավ ես։ Լավ, դու։ Լավ, Գրիգի մոտ հյուր եմ, մի հատ բան է, այս Հարի Պոտերը նայած կլինես դու։ Արա, սխալ մարդու ես զանգել շատ։ Okay, լավ, всё։ Давайте, bye bye։ Ապե չեմ հավատում։ Երդում եմ չեմ հավատում։ Արա, արի իմ կոնտակտները նայենք էլի ախպերս։ Արի, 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 Լուրջ, լուրջ, լուրջ։ Արի, արի իմով զանգենք։ Գինին լցեմ վրան։ Բաժակը ճաքած, հələ նայ ինչով։ Բեր լցեմ վրան։ Արա, ես անկեղծ քեզ խորհուրդ կարամ տամ։ Հելի լուրջ նոր հիշեցի, որ կարենք զանգենք Սոնային, օրինակ։ Շագել ջան։ Իմ Սոնային։ Ֆանատա Հարի Փոթերի։ Բայց ես նս թարախավարի վերջում ասի։ Բայց գիտես ինչ ա գրած Սոնայի կոտակ։ Խնդրում եմ։ Մի վայրկյան, ես կբերեմ։ Սպաս, վախում եմ Արմուշ։ Ինչ ա գրած։ Մի րոպե։ Տնամ կջոգես Սոնա։ Պետք է ջոգես վրաս։ Սպասի։ Ուրա։ Արա, բայց նա ինչ թարախություն է, այս վերջին։ Սոնա ռեժիսորը դժվար է, Սոնա Energizer։ Արա, երբ տենում եմ աշխատում։ Զանգենք Սոնային Energizer։ Դավայ։ Բայց պետք է ընտրես կամ 10 վայրկյան, կամ մի րոպե, բայց ինչ որ բառ անընդհատ պետք է ասես։ Ես պետք է ասեմ այդ բառը։ Հա, ես երբ ցույց տամ, դե ասես։ Էդի խնդալու է, արի, արի, էդի անենք, արի, բայց մի րոպե ենք տալու քեզ։ Հա։ Բայց հիմա որ մեկն է։ Հա, դու ես ընտրում որ բառը։ Չէ, դու պետք է հեսա ընտրես։ Մեջտեղին է։ Ես հենց տալիս եմ։ Մեկը ընտրում ես։ Մեջտեղին է։ Մեջտեղին է։ Հա, ուրեմն խոսակցության ընթացքում ես երբ պահում եմ, պետք է դու ասես դե ես Արմուշն եմ։ Հա, դե ես Արմուշն եմ։ Մյուս տարբերակներն է, բայց բացենք, որպեսզի հասկանաս արդար է մեր մոտ։ Ահա, տես երկուսն է գրած է դե ես Արմուշն եմ։ Ցաղ մեկն է։ Հա, կյանք, ես արսյոմքի ալնելու կամ պարի։ Դաշնամուրի է այսօր։ Գոբելենի։ Սա դեր բալերի։ Չկա, ձև չկա։ Ոնց ես ցավը տանում։ Լավ, Արմուշ, դու ոնց ես։ Լավ, մարդ, դե ես Արմուշն եմ, բանը, մարդուտ մոտ եմ։ Ահա։ Հյուր եմ, լսի, դե ես Արմուշն եմ։ Ինչպես են կոչվում, դե ինչպես են կոչվում Հոգվորցի համալսարանի 4 ֆակուլտետների անունը, դե ես Արմուշն եմ։ Չեմ լսում, լսի, լիֆտում եմ։ Կարիերնի լիֆտում է։ Ինչպես են կոչվում Հոգվորցի համալսարանի 4 ֆակուլտետների, դե ես Արմուշն եմ, անունները Հարի Պոտերի մեջ, ալո։ Անուշ։ Ուզում ես նորից Ասա դե ես Արմուշն եմ, դու Դե ես հասկանա։ Արմուշն եմ։ Արմուշ։ Ջան։ Մի հատ էլ կյանք չի լսվում, հեսա լիֆտից ելնեմ զանգեմ։ Ոչինչ երկար լիֆտ է, Բուրջ Խալիֆայում է, տուր դե։ Շենքում է ելնում։ Մեր շենքում այդքան երկար չի տևում։ Վեգասի ստրատոսֆերն է։ Ելնում է։ Աղջան լիֆտում է մի ժամից կզանգ։ Դուրս եկել է լիֆտը։ Դες խնդայ, դու շատ խնդալ ես։ Բայց էս ինչ ենք անում, Արմուշ, էս ինչ է, էս ինչ ես անում։ Արի, սենց ասեմ։ Ինչ ես Էս անում։ վերջերս ինչ ծրագիր գնում եմ, չէ՞։ Կարծրատիպեր է կոտրվում։ Լուրջ եմ ասում։ Էս ինչ ես անում։ Լուրջ եմ ասում, էս վերջերս Չէր եղել, որ էս որերորդ րոպեն է, հազարերորդ րոպեն է, առաջի փուլն է։ Ջոգում ես։ Հեռախոսս ընդ գնաց, գիտես։ Բայց չէ, Արմուշ 100% սենց ասեմ, զանգի արդեն։ Դե լիֆտից ելած լինի, եթե չէ, ում խաբում է ինձ կտաս։ Բայց ասեց ելնում զանգեմ, ինքը պիտի զանգեր։ Բայց դա ինչ երկար է լիֆտում։ Տես։ Ահա ինքն է։ Բա չէ, ինքը չի։ Ինչ ուզում անում։ Ծրագրի հյուր եմ, հեսա հետ կզանգեմ մի րոպե։ Ինչ ուզում անում։ Ալո։ Ալո։ Կյանք։ Արմ, կյանք, կներես, լիֆտում էի, Գրիգին կարաս ասես Դե ես Արմուշն եմ։ Հա, հասել ա տուն, հասել ա տուն։ Հա, վсё։ Հա, վсё, հանգիստ է։ Լսի, հիմա հարցս լսի։ Ինչպես են կոչվում Հոգվորցի համալսարանի 4 ֆակուլտետների անունները։ Ոնց, շատ ճիշտ մարդու ես Դե ես Արմուշն եմ։ Չի ասում։ Չի ասում, ասում շատ ճիշտ։ Գրիֆինդոր, Գրիֆինդոր, Ահա, Գրիֆինդոր։ Սլիզերին, Ահա։ Ռևենքլո, Ահա։ Հաֆլփաֆ։ Հրա, մերսի։ Մերսի։ Կհիշես։ Դե ասեցիր, էլի ոնց է։ Դե կրկնես։ Լուրջի, չէ, չէ, թազը բաներ ասել է, էլի չկրկնեմ։ Ես Հարի Փոթերի ֆանատ եմ։ Նոր, լսի, ուրեմն մնաց ինձ վերջում 10 վայրկյան, 20 վայրկյան, նոր կռիսավարի ասեց, ապե, կստացի, ես քեզ կարամ հուշեմ, Սոնային զանգես, ինքը Հարի Փոթերի ֆանատն է։ Ու նոր ինքը ինձ հուշում է, ջոգում ես։ Այո։ Ինքը կոնտակտներով եթում էր։ Ջոգում ես։ Եղավ լավ, Էլի մտավ լիֆտ։ Էլի մտել ես լիֆտ։ Լիֆտ ես մտել։ Ինչ վերջերս։ Լիֆտում չեմ, բայց չի լսում։ Հա, լավ, օքեյ, ցավը տանը, մերսի շատ։ Լավ։ Սոնան պատասխանեց ու Հələ բայց դու չեմ ինչ ես- հավատում, որ վերջապես պետք է Բայց ասենք դու ինչ Արմուշ ես։ ճիշտ էր, ճիշտ է։ Հələ բայց դու ի՞նչն ես։ Ես երթում նոր հիշեցի Սոնայի մասին։ Ես երբ որ աշխատում եմ, անձնական զգամ անկեղծ։ Աչքերից դեմս Անկեղծ։ Զանգի ասեմ։ Մեր գործընկերն է OBD.am-ը, Think Car-ի եւ մի շարք այլ հանրահայտ բրենդների ներկայացուցիչը Հայաստանում։ Ավտոտեղ սպասարկման համար դիագնոստիկ սարքավորումներ, գործիքներ, տոամբարձիչներ կարող եք ձեռք բերել OBD.am կայքից կամ ուղղակի գալ Ռուբինյանց 29 ու վերջ, ամեն ինչ անել տեղում։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Զանգի ասեմ։ Դե ինչ, երկրորդ փուլ, Արմուշ ջան։ Լուրջ։ 10 վայրկյան ցես չէր եղել։ Ապեր, նայ ինձ ասեմ, ում գիտե որ կինաման են, ում ասենք որ զանգենք, որ սենց ասեմ, ես ինքս իրանց չափ կյանքում կինո նայած չկա, մանավանդ Արմանը մեր։ Արմաչիկը ու Ռոբը դե գիտես, կինո ես ասում պատմում են։ Բայց տես Բայց չպատմեցին։ արի ուտես, ետ արի ուտես։ Եվ այսպես, երկրորդ հարցը, Արմ ջան, նշում է այսպես, ով է Shape of You երգի հեղինակը։ Shape of You, բայց չէ, Sting-ը չի։ Դու պետք չի իմանաս։ Shape of You։ Դու պետք չի իմանաս, Արամ Արմ ջան։ Էլ չես կարող, Արամ Չախյանը Հա։ մի անգամ կարեր ասել, ինը Արամինը չեմ Գրինդևալդով կարա, կորցրել իր։ Արամինը չեմ կարա, Արամ մի Չախյանին դու հենց Մի նոր։ րոպե։ Բանը գորսուշ, ասում եմ բանը, գորսուշ, Գորնի, գորի, գորսուշնյակ էիր ուզում ասեի։ Տենց ես գրանցել։ Արմուշ, կսպանեմ, լուրջ ես ասում։ Չէ, Սուջան պետք է գնացել լինի։ Պատրեն ով ա։ Պատրեն գարիկն ա դեռ։ Պատրե։ Պատրե, հեսա պատմեմ։ Զանգենք։ Ահա։ Ուզում ես զանգես, լավ մտածի։ Shape of You։ Shape of You, ահա։ Ով է Shape of You, բանը երգի Հա, հեղինակը, չէ՞։ 10 վայրկյան։ Առաջարկում եմ ոնց ես հարցը չտաս։ Ահագին քեզնից տանում Արմուշ։ Shape of You։ Դու ինչ ես մտածում, բայց։ Կարող է բանը DJ Սերժոյին։ Իսկ գուցե զանգենք Քրիստ սրտերի պահապան։ Չէ։ Ով է Արմուշ։ Էդի Հա, բանը բժիշկս սրտից։ Ա, գրի, ինքը երգչուհի էլ է համել։ Մի րոպե։ Քրիստ սրտերի պահապանը համ էլ երգչուհի է։ Մի րոպե Դու համել սիրտդ է։ վստահել ես իրան։ Հա, բա ոնց։ Համ երգչուհի է, համ Բա սրտապահ։ ինքը բանը մի րոպե։ Էս էր, բայց իրանը։ Ոնց որ թե։ Հա, պետք է էս ելներ։ Էս կարտացին հեռախնդալուց։ Էլ որ երկու Ես էլ չէի ասել դե։ Էս ի՞նչ է։ Կարեն Շարմ էլ Շեյխում ապրող Թարգովի պալատ։ Տարգովի պալատ։ Տարգովի պալատ։ Ապա բայց Քրիստը ոնց որ թե։ Վանուհի ձմեռ պապ։ Լուրջ Վանուհին է ձմեռ պապը անկեղծ։ Տրանսը։ Փափկա մազիկը ո՞վ է։ Արա ով էր փափկա մազիկը։ Ոնց է ով էր փափկա մազիկը, Արմուշը Չէ, բանը, ապեր, ասենց ասեմ, դաժե սերիալներից անունը ինչ էր։ Փափկա մազիկ։ Փափկա մազիկ։ Արա դաժե սերիալներից որ բան էի անում, աշխատում էին կամ բան է սիտքոմերում բան, ինչ որ կարող է գրիմյորի անունը լինի, կարող է խոսքի, ես իմ ադմինիստրատորի անունը լինի, տես բաներով գրեմ պրծնի։ Իսկ գուցե զանգենք Ապե պատրեին արի։ Քարաճիկ։ Հրաչն է բանի, Շանթի։ Ինչ որտեւ ես էի մենակ իրան ասում, ասում ինչ ես քարաճիկ, հրաճիկ չէ, քարաճիկ։ Ում ենք զանգում, Պատրեին։ Հա, պատրեին։ Պատրեին, նույն ինքը Գարեգ, էս ինչ երկար նկար ա, դեմքս ինչ Ապա էս երկար ա։ ուրեմն, ես գիտես որ, լսի, ուրեմն iPhone-ի մեջ նոր եկել էր բանը, պանորաման, ֆոտո Հա։ անելու։ Լսի։ Գտնեք, ինչ երկար գլուխ ա։ Լսի, ու մենք բանում ենք, պիծերում ենք, Էրմիտաժի դեմը։ Ու Բելին նոճի, ապե։ Արացի կանի սենց Էրմիտաժով անում։ Մինչև Մոսկվա նկարել։ Ապե սենց ֆրցրի, դե էդի չպետի, չէ, սենց շարժես։ Արա մի թեթև ձեռը շարժեցի, հետո եկավ աչքը սենց նկարած, արում մեռանք, երկուսով կնալուց տես մնաց։ Ես ուրեմն մի հատ բան մինչև զանգել ես աշկասիր հիշեցի, ես հիշում եմ քո beige-ը, մենք ժամանակին որ իր հետ աշխատում էինք նույն հեռուստաընկերությունում, Արմուշը beige-ի վրա հիշում ես ոնց էր նկարվել, մի աչքը փակ։ Արմուշի նկարը սենց էր beige-ի վրա, շատ լուրջ սենց բաներ ու սենց էր նկար։ Զանգում ենք Դավայ, Գարիկին։ 10 վայրկյան Արմուշ բարևելու համար։ Ախպերս։ Да, братан, կամեր։ Եկալ դե։ Երևի ականջներին բանն է։ Կաֆեում էլի երևի Ախր այդ զիբիլները դնում են ականջներ։ Կաֆեում երևի գործ է անում։ Սրճարաններից մեկում էլի։ Փոխի սարքի կաֆե, Գարիկ կաֆե։ Պատրե։ Բայց ոնց է որոշվել պատրե։ Մի հատ պատմություն կար, ինքը մի հատ տենց բա երեխու էր փրկել։ Ահա։ Հա, ոչ այդպես գնացել հասել փրկել էր, էլի զանգել են իրան օգնության են կանչել, ինքը գնացել փրկել էր, անունը դրեցի Պատրե։ Սուրբ մարդ է, էլի։ Ա, չէ, ուրեմն բան եմ, գործ ա։ Shape of You-ն է լսում։ Shape of You։ Արա Shape of Այսի Արամն էր, էլի, բայց Shape of You, արա Shape այսի Արամ MP3-ն էր, բայց Ափսոս, արա Shape of You, արա Ափսոս, ինչ այո, ծանոթ վերնագիր ա Shape։ Ինչ ծանոթ ա, մի տեղ տեսել եմ։ Shape of You։ Արա ինչ հետաքրքիր։ Արսեն Սաֆարյան, Արա չէ, դե։ Վարամ Սահակյան։ Չէ։ Շատ լավ տարբերակ Ա, ա։ չէ, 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 խնդրում եմ, չէ։ Սրանք շատ սիրով կզանգի։ Աղաջին կարելի է զանգել։ Արման Աղաջանյան, բայց WhatsApp-ով պիտի զանգենք, ինքս տեղը չնայած։ Դու պետք է ասես։ Զանգենք։ Դավայ։ Բայց եթե WhatsApp-ը պետք է տամ քեզ։ Հա, մտնանք ստեղ։ Աղաջ, էսը։ 10 վայրկյան։ Մորս արել։ Աջան քրես։ Привет, Սրբազան, ոնց ես։ Լավ արևս դու։ Լավ, լսի, բանը Shape of You երգի հեղինակը ով էր։ Կարող է հիշես Shape of You։ Ով։ Shape of You։ Դու պետք է ասես ով ասա։ Ով է էլի երգի։ Sting-ը։ Թե Shape ma Shape of You թե Shape of My Heart։ Չէ, Shape of You։ Shape of You չեմ լսել։ Okay, լավ, լավ։ Էդի չգիտի, էդի անծանոթ Լավ, է ինձ։ լավ, всё, bye bye։ Չեմ հավատում, Արմոն։ Պրծա ախպեր։ Արա չեմ։ Սաղ պրծա, ծրագիրն է պրծա, մորս արել։ Արմոն գնացինք։ Րոպեներից պրծա, րոպե, ես կրվամ։ Ապես՞ով է իմ շրջապատը, ուզում եմ գցեմ։ Դու հեռախոսդ Արմոն։ Արա ասում եմ, Արա քո շրջապատից մենակ իմ կնիկը օգնես քեզ, ախպեր։ Հորս սարև ջոգում ես։ Ապա ես այսօր մի հատ քշերի պարկ եմ մտածել։ Արա դու մետ կոնտակտներով անցի։ Արմուշ, չէ, բայց էսի պատահական չի, անկեղծ դու կարաս խորան ասել, որտեվ օրինակ նայ, ասենք Սերոպ Էլեկտրիկին տենց էլ չզանգեցինք, բայց մարդը սպասում էր։ Shape of You-ն, բայց Այո։ ժամանակ չունեմ Shape of You-ի համար։ Մենք չզանգեցինք, օրինակի համար Սերս Լուսինեին Դե չզանգեցիր։ քնած է։ Քնած է, բայց դե հիմա Հա։ Լավ, ինչ անենք։ Մի րոպե։ Ես առաջարկում եմ քեզ մի հատ էլ հնարավորություն տամ, որտեվ անկեղծ ասած ոնց որ հավես չի էլի, Ապա ես լուրջ եմ ասում, նեղվել, նեղված եմ, լուրջ եմ ասում։ Շամշան, ում զանգենք, ասա, Շարմազանով, ում զանգենք։ Անենց եմ ամաչում, որ իմ ծրագիրը սենց տխուր անցնում։ Ոչ, չէ, տխուր չի ընդհանրապես։ Լուրջ եմ ասում։ Արա, բայց լուրջ եք ասում, արա։ Շուշան Դասարան։ Չէ, չի իմանա։ Ալեն Սիմոնյան։ Չէ։ Սմոք։ Չէ։ Շուշան Պետրոսյանին կարանք զանգենք։ Շուշան Պետրոսյան։ Այսինքն դու մտածում ես Շուշան Հայկո Սպիտակցի։ Կարող է իմանա։ Խարե բանն է։ Սրփուկ։ Այ Սրփուկ։ Արմուշ, դու երաժիշտներին պիտի զանգեիր։ Սրփուկ։ Սրփուկ։ Հա, երգչուհի, Սրփուկն է։ Սրփուկ Սուսիկի։ Բենդ, բայց այդ ձևա գրած, ճիշտ է գրած։ Հա, հա, հա։ Սրփուկ։ Զանգում ենք Սրփուկին։ Չգիտեմ քանի վայրկյան, 10 վայրկյան լավ, թող մնա։ 10 վայրկյան Արմուշ։ Մորսավից որտեղ էր։ Պաստացիայի մեջ է։ Տենց էր լսվում։ Այդ որտեղ է։ Այս զանգ։ Ալո։ Սրփուկ։ Արմուշն է, ոնց ես։ Այ, привет, Արմուշ ջան, լավ, դու ոնց։ Լավ, լսի, Shape of You, Shape of You երգի հեղինակին կարող է հիշես։ Shape of You։ Մի րոպե, Ed Sheeran. Ed Sheeran։ Չեմ կարող ասեմ ես։ Լավ, всё, պատժում եմ։ Shape of You։ Մի րոպե, հա։ Պատժում եմ։ Դավաց։ Պատժեց։ Ed Sheeran, ապա։ Ed Sheeran պատասխանեց Սրփուկը, Արմուշ ճիշտ էր, ճիշտ է պատասխանել։ Արա Արմուշ ջան, արա, արա դե շրջապատով տղա ես էլի, դու արա միշտ օգնում ենք քեզ սաղ, Արմուշ ջան, ասում ենք երրորդ փուլին ես իմ ոնց ես չգիտեմ։ Մեր գործընկերն է Coffee Craft-ը։ Coffee Craft-ը աշխատում է միմիայն բարձրորակ սուրճով եւ առաջարկում է յուրահատուկ խմիչքներ, որտեղ ամեն բաժակը պատրաստվում է մեծ ուշադրությամբ եւ հոգատարությամբ։ Հասցեներն եք ուզում, գիտեմ, կասեմ, Դավիթ Անհախտ 8/7, Կասյան 1, Հյուսիսային պողոտա 8/5։ Լիքը մարդիկ կան ասում են, բա Սարյանում, Սարյանում երբ ա լինելու, կասեմ, շատ շուտով Սարյան Մոսկովյան խաչմերուկում, նաեւ Coffee Craft։ Մենք հասանք երրորդ Փուլին, Արմուշ ջան։ Ես մեկը որ Սրբուկ ջան ապրես, շատ տենց, բայց վարկաներ չունեմ, բայց դե ոչինչ։ Վարկաներ չունես, բայց ոչինչ։ Կարևորը ունես ինպես աղբեր։ Արա, սուպեր աղբեր։ Որ սենց աչք է փակում ամեն ինչի վրա։ Զանգում է, զանգում։ Հիմա պետք է գտնես մարդ, ով գիտի այս հարցի պատասխանը, իսկ հարցը հնչում է այսպես. ինչպես է Անդիի «Գնանք Հայաստան» երգի առաջին տողը։ Անդին։ Շատ խնդար։ Անդիի «Գնանք»։ Արում, բայց ինչ, հիշում եմ, այդ ծանոթ երգ է։ «Գնանք Հայաստան» երգը հիշում ես, մի հատ խնդրում եմ երգես։ Չէ, չեմ հիշում, «Գնանք Հայաստան»։ Ոնց չէ։ Արա մի Ես կարամ քեզ հիշեցնեմ։ Արի գնանք։ Դանամ, դանամ, դայնանամ։ Արի գնանք, լավ քեֆ անենք, այդ է։ Հայաստանի լեռներում։ Այ դրա դեմն է պետք հիշեն մարդիկ, որ առաջին տողը գիտեն։ Բալոշը ջուրն է խորամ դեշ։ Ես Պարսկերեն է դեմ։ Հայաստանի մասին երգը չի է պարսկերեն, Արմուշ։ Էդ ով է թիրախը։ Շատ սիրուն է մեր այ ինչ էր։ Օրա ով կիմանա։ Այ բանը կիմանա։ Ով։ Սպիտակ սինը կիմանա։ Այ դու Հրազդանցի սպոն։ Արդեն կամաց-կամաց դու գտնում ես։ Զանգում ենք ում։ Արի Սպիտակցին զանգի։ Սպիտակցի Հայկոին ենք զանգում։ Հայկո Սպիտակցի։ Հայկո, երկու հատ կա Հայկո Սպիտակցի, մի հատ է Հայկո Սպիտակցի մեծատառերով։ Մի րոպե, ինձ թվում է էսի է։ Որպես տես մեծատառերով ես, էլի իրեմ գրանց է։ Չէ, այն վաղ լավ է տենում ես մեկ։ Ալո։ Ոնց ես, աղբերես։ Լավ եմ, աղբերս, ով է։ Արմուշն է, մեռնեմ սրտիդ։ Լավ, Արմուշ ջան։ Աղբերես, մի հատ արագի մեջ հարց տամ, շատ ժամանակից չխլեմ։ Ապե Անդիի էն Հայաստան երգը որ կա։ Արի գնանք, նա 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 նա։ Դրա առաջի տողը, այդ երգի առաջի տողը կարող է հիշես։ Լայ տա լայ տա լայ տայ տայ տա լա լայ տա լայ տայ, երաժշտությունը տենց է, բայց բառերը ոնց է։ Առաջի տողը չէ։ Իսկ կարող է խորհրդասով կիմանա։ Հենց բացի Անդիից։ Աղբերս, գիտես ով կիմանա էդի։ Հա։ Ես ասեմ, ես գիտեմ, ես չգիտեմ ոչ նայ, իմ ոճը вообще կապ չունի։ Հա, դե գիտեմ, դե չէ, չէ, որպես երգիչ Անդիի բան էսա։ ոճն է։ Ես այտենց երկաթուղային երգեր Պատժում եմ քեզ։ Այո, ես առաջարկում եմ, արի ժամանակ բան չպահենք։ Պրոստը դու զանգի, տենանք ով կիմանա։ Երկաթուղային։ Արա փոխվի։ Ես կամ չխոսամ, դու քո համար սենց պրոստը տարբերակներ ման արի, մեկը ամեն ինչ փորձել ենք։ Արա խի է իմ հետ սենց լինում միշտ, ուր գնում եմ ծրագիր, միջով մի բան փոխվում է։ Մի րոպե, արա, երկաթուղային։ Երկաթուղային երգեր, ընդ ո՞րն է երկաթուղային երգերը։ Մարշալ Բաղրամյանի կանգառից մինչև Վաչե Համարյանը քնած կլինի։ Վաչե Համարյանը քնած է միշտ։ Այս ժամերին։ Արա, էլ ով կիմանար, արա։ Անդի։ Արդեն փոխվել է ֆորմատը։ Հրազդանցի սպոն։ Հրազդանցի սպոն, զանգի, Արմուշ, դու ունես անսահմանափակ ժամանակ։ Այդ ֆիքսենք։ Կարաս գրվելով է խոսած մարդկանց հետ։ Հա, շատ խնդալու է դա։ Ախպեր ջան։ Ոնց ես, մեռնեմ ջան։ Ժամանակը մնաց։ Լավ, ջիգարս, դու ոնց ես։ Լավ, լսի, Անդի էն Հայաստան երգը որ կա։ Հա։ Դրա առաջի տողը կարող է իմանաս։ Ոնց է սկսում։ Արի գնանք, լավ քեֆ անենք Հայաստանի սարերում, էդի է։ Հա, բայց դրա առաջի տողը էլ է, կուպլետ, որ սկսում է երգը։ Դիլայ դալայ ինչ։ Եկա տեսա շատ սիրեցի մեր արը որ տենց է, չէ՞։ Հա, եկա տեսա շատ սիրեցի մեր մեր լալալա։ Հա, արա, եկա տեսա շատ սիրեցի մեր անուշ լալայ, այդպես մի հատ բան է ոնց որ։ Հա, եկա տեսա շատ սիրեցի։ Հա։ Մեր անուշ երկիր չի կարա նստի Հայաստանում չի։ Մտածեք, հա, իրեն մտ քննարկեք, հա։ Հողը եկա տեսա շատ սիրեցի մեր անուշիկ, մեր անուշիկ կարող։ Ամ երգ գրում։ Ճիշտ եմ ասում։ Մեր անուշ հողը։ Ահա։ Մեր անուշ հողը երևի։ Պատասխան են հորինում։ Հա, էդ կլի լավ։ Եկա տեսա լավ կզանգեմ մերսի։ Ասում ոնց կարա լինի։ Ապա այնտեղ մի բառ է մնում։ Եկա տեսա շատ սիրեցի։ Եկա տեսա շատ սիրեցի, էդի ճիշտ է այդքանը։ Հա։ Շարունակությունն է պետք։ Մնաց էդ ում զանգենք, Արմուշ։ Մեր անուշիկ։ Չեմ հավատում։ Արա մի րոպե։ Ավ ես գնամ դու։ Վարեմ ես։ Մեծ զանգի նախ Միկային ասա որ ուշացալ։ Հենց մորս էլ պետք։ Մի հատ հարցրա էլ։ Հարցրա էլ, ասա կարող Չէ, իրան գիտես։ չեմ զանգում, ում հետ որ ում պիտի տանեի ու ես էլ պիտի թե իրան ասում եմ գնա։ Չեմ հավատում, էս ինչա։ Էս ստենք։ Արմ, արի հանենք էլ էս արդեն։ Հեղին, դու իջի կյանք, ես ուշանում եմ, հələ չի պրծես յոնք։ Հա, հա, դա։ Դա, դա, դա։ Եկա, այսօր երկար ենք ստեղ, Արմ ջան, կաս հանես, Հələ մի րոպե։ հանգիստ։ Այսօր վա սպոն, հա, հա։ Հվեկալ։ Հա, սպո ջան։ Քո համով ջուրը։ Հա, Համով եկա, ջուրը։ ես աշացիրեցի։ Քո համով ջուրը։ Հա, քո համով ջուրը, վсё։ Ահա։ Վсё, Վсё։ խաչում եմ։ Շատ լավ, Արմ ջան։ Չորրորդ փուլ։ Հələ ոնց տեսա։ Հանի ախպեր։ Արա, մի Հանի լստենք ախպեր։ Արա, պրիչոմ Ոտու ատամնաբուժ գլուխ քնենք։ Հա, միջև ատամնաբուժի հասնել եմ լուծել։ Հա, վсё, էլ ատամ է պետք չի։ Հա, վсё, չորրորդ փուլը։ Չորրորդ։ Հա։ Չորրորդ փուլը կտակ։ Զանգի ասեմ։ Մեր գործընկերն է Թում Oil-ը։ Թում Oil-ը Հայաստանում առաջիններից է, որը միավորում է բարձրորակ վառելիքի տեսակները, ապահովելով վարորդների լիարժեք հարմարավետությունը մեկ վայրում։ Յուրաքանչյուր լիցքավորում այստեղ հիմնված է որակի, անվտանգության և վստահության վրա, երաշխավորելով մեքենայի կայուն և հուսալի աշխատանքը։ Թում Oil-ը ներկրում է բարձրորակ վառելիք միմիայն Ռուսաստանի Դաշնությունից, ժամանակակից սպասարկում, վերահսկվող որակ և վստահություն յուրաքանչյուր այցին։ Սա է Թում Oil-ի մոտեցումը։ Թում Oil, վստահ ճանապարհի ընտրություն։ Գնացեք Թում Oil, լցրեք ու գնացեք։ Զանգի ասեմ։ Դե ինչ, Արմ ջան, ասանք չորրորդ փուլ։ Նենց է մտնում դրությանդ մեջ։ Շատ Լավ լավ ունեք, անցնում։ Ասեք, որ լավ անցնում, հետաքրքիր է անցնում, Այո։ էսի ինչ որ անverջ պատկաստներ են, մի 50 ժամ տենց հաղորդում ես։ Ուրեմն Արմուշ, եթե Ասա։ նախորդ հարցին դու այդքան ժամանակ ծախսեցիր, այս հարցը մոտավորապես դու չես գտնի մարդ, Օրը լուրջ ով, ես խոսում, օրը լուրջ ես ով խոսում։ կպատասխանի, ես չգիտեմ, ինձ թվում է այս հաղորդումը արդեն գալու է մեր մյուս հաղորդմանը կպնի։ Հարցը հնչում է այսպես, ասացեք Blackpink խմբի բոլոր անդամների անունները։ Մենք սովորաբար մենք, Blackpink? հա, մենք մտածում ենք, որ օրինակ կարա էլի մարդ լինի, ով պատասխանի, բայց քո դեպքում Գորսուջանը։ Գորսուջանը։ Դու Blackpink։ բոլորին sense վստահ ես սկսել, Գորսուջան, Blackpink։ Դե ինքը- Շատ մոտ է ժանրային։ Դե ինքը ռոք ինքը երիտասարդ ժամանակ մենակ Queen էր երգում, բանը ռոքեր էր երգում, ասենք երբ որ բանը կենտրոնի թաղապետարանը որ կար, տակը մի հատ ակումբ կար, Շարմի ակումբներ, արա ոնց էր կոչվում։ Blackpink, Downtown։ Downtown։ Downtown էր կոչվում, գոռ այնտեղ երգում էր։ Մենք էլ այդ ժամանակ 32-ներ չենք սկսել։ Դե կիմանա ուրեմն։ Blackpink։ Մի րոպե։ Մի րոպե։ Ով։ Արա բանը, Ով։ վայ։ Յա։ Գոնե նկարագրություն հիշի, տենց քիչ պես Ռադիոյում որ կոնտակտը։ աշխատում է, համայ շանթում ծրագիր է վարում։ Գլումովը։ Գլումով։ Գլումովը, այո։ Շատ Blackpink-ի Գլումով։ Հենց Blackpink են ասում, Գլումով եմ պատկերացնում։ Ոնց է գնաց, հա? Չէ, դες տենց է։ Նորմալ է գնաց, հա? Շատ լավ է։ Գլումով, привет, Արմուշն է։ Привет, ախպեր։ Ոնց ես։ Լավ, բրատ ջան, դու ոնց։ Լավ, խաղի մեջ եմ, էսի քո սվերայի հարց է։ Blackpink-ի խմբի բոլոր անդամների անունները գիտես։ Blackpink? Հա։ Դե իմ սվերան չի, բայց մի Ռոք չես սիրում։ Blackpink-ը ռոք չի, որ Ռոք չի, բայց խի գիտեմ որ ռոք էր ինքը։ Blackpink-ը ռոք? Ну, попса է, Blackpink-ը։ Попса, հա? Հա, ոչ եմ չգիտես, այդ քո սվերան չի։ Չէ, իմ սվերան է, բայց հեսա կասեմ քեզ, просто ուզում ասեմ, եթե այն խումբը չի, որ պետք է ինձ հարցներ, էլի։ Հա, կներես, ғալատ եմ արել։ Не переживай. Всё, давайте. Джису, Дженни, Розе, Լիսա։ Ահա։ Джису, Дженни, Розе, Լիսա, եթե այդքան Okay, okay, всё, մեռնեմ կյանք։ Южнокорейские гёрл-группы это не мой профиль. Okay. Я уже взрослый больной человек. Давай. Էա, մերսի շատ։ Давай, давай, давай։ Ան պետք է կրկնես։ Yeah։ Ապե ոնց ասում եմ, այսքան վաղ չեմ կրկնել։ Այսքան վաղ այնքան բան ա փոխվել։ Չէ, լուրջ հետաքրքրության համար պիտի կրկնես հիմա դու։ Էլի զանգե։ Չէ, պիտի փորձես հիշես։ Juicy Շուլին։ Սի մոտավորապես գիտես ինչ ասում, Արամ Չախյանի ասած ֆակուլտետներ ասեցիր։ Բայց ասեց մարդը։ Մարդը ասեց։ Ճիշտ է։ Չեմ հավատում։ Ես այդ անկեղծ ոնց խորացա էլի, որ Blackpink-ը գլումը ոչ նա մի հատ ասա էլի։ K-pop-ը ոնց խորացար էլի, որ Blackpink ինքը իմ համար ասոցիացվեց ռոք խմբի հետ։ Ահա։ Black Sabbath-ին գիտեմ, ապա։ Բայց Blackpink-ը Blackpink ասցի երևի պետք է ռոք խումբ լինի, էլի։ Blackpink, բայց ա ռոզը, արա, սև ու ռոզովի դե, բա, լավ, տես չի խորաց։ Իսկ իրականում ճիշտ էր պատասխանը, Լիսա Ռոս է։ Լիսա Ռոս է։ Այո, Ջիսուն եւ մյուսինը ոնց Լիսա էր։ Ռոսը, Ջիսուն, Ջենի եւ Ջենի, այո, Ջենի, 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 չես լսել այդ երգը։ Ջիսու, Լիսա Ռոս է։ Չես լսել Ջենի, Ջենի։ Իսկ բանը լսել ես A B C A B C։ Էդի բանը, էդի ուրիշ։ Էդի Բրունո Մարս եւ Լիսա, ոչ։ Ա, վայ, մի րոպե, Լիսա, նե, հա, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։ Արմուշ ջան, մենք անհավատալի ձևով շատ սենց գիտես, Կարծրատիպեր կոտրեցինք։ Այո, կարծրատիպեր։ Դու միակ մարդն ես, որ 60 վայրկյան տվել ենք, բայց մնացել է մի 120։ Դու միակ մարդն ես, որ քան տարի ենք տվել քեզ։ Անցնում ենք 5-րդ փուլին։ Օրո 5-րդ փուլին գնաց։ Մտածեի, որ տենց բան կարող լիներ։ Անցնում ենք 5-րդ փուլին։ Զանգի ասեմ։ Մեր համեղ գործընկերն է Da Vinci Sushi-ն, շատ թարմ, շատ համեղ ու շատ արագ։ Համ ձեր ուտելը, համ էլ առաքում է, էլի ոնց որ։ Da Vinci Sushi, էլ ինչ ասենք ավել։ Այսքան երիք է։ Da Vinci Sushi, մի հատ է կարող ասեմ։ Da Vinci Sushi։ Զանգի ասեմ։ Դե ինչ, շարունակվում է Զանգիր ասեմ անverջ շոուն։ Եկանք հասանք 5-րդ հարցին։ Արմուշի ատամ այս ընթացքում բուժեցինք նաև։ Էդուարդ Սուրովին է, էլի, որ Իսկ ես ուզում եմ հիշեցնեմ, սա վերջին հարցն է, եթե այս հարցի պատասխանը դու չգտնես, չրփում ենք։ Կպարտվես։ Ա, օքեյ։ Դե հələ չես պարտվել։ Հարցը ինչու այսպես, ով է եղել Եվրո 2004 թվականի լավագույն ֆուտբոլիստը։ Ֆուտբոլիստ, ասում, կարամ զանգեմ։ Ում։ Զիրոյանին։ Ես ոչ մի բան էլ բան չեմ ասում, ոչ մի բան։ Ինչ ուզում ես արա։ Մի րոպե։ Եվրո 2004-ի լավագույն Հեսա նայում ձևով։ ֆուտբոլիստը։ Ալա։ 10 վայրկյան, Արմուշ։ Հա, վсё։ Հա, ապեր։ Հեսա նայ։ Ապեր փորձեմ։ Արա, գիտեմ ում զանգեմ։ Ահա, դե դու այսօր դու ի դեպ շատ արագ գտնում ես ում զանգես։ Ապե, դե պրինցիպը վերջում հասկացա։ Գլումովով տեղ ընկավ սա։ Ի։ Էդ ով էր։ Էդ ով էր։ Էդ ով էր։ Չես ասում ով էր արդեն։ Ապե խի չես հասանելի։ Ինձ ես զանգում։ Արմ, էդ գոնե չլինի։ Դու նայ, էլ մի երկու հատ Մի րոպե, Հայկը, ռեժիսոր։ Ո՞վ է Հայկ ռեժիսորը։ Ռեալի երկրպագու։ Հաստատ ճիշտ է։ Որոշում եմ։ Հայկ director։ Երևան, հեսա։ Ասես լա, հա, բաջանեղ։ Պետք է որ տենց ասի։ Արմուշ ջան։ Ոնց ես, բաջանեղ։ Լավ, մեռնեմ ջանի, դու ոնց ես։ Լավ, լսի, խաղի մեջ եմ։ 2004 թվականի լավագույն ֆուտբոլիստ ով է եղել։ Չես ասում ինչի։ 2004 թվականի։ Եվրոյի, հա, ով է եղել Եվրո 2004 թվականի լավագույն ֆուտբոլիստը։ Մի վայրկյան հիշեմ, էլի 2004 թվականի Եվրո, Հունաստանն է, այսինքն։ Եվրոյի, Եվրոն ով է կրել։ Օ, մի վայրկյան էլի սպասի, աշխատանք եմ ելել։ Աշխարհի տոփ Բրազիլիան 2002-ը կրեց։ Սպասի Google-ը աշխատացնեմ։ 2004-ի Եվրոն, չէ՞։ Հա։ Ահա, ահա։ Բայց Google ես անում։ Հա։ Google ես անում հիմա։ Հենց հիմա չէ։ Անարդար է։ Չանես, անարդար է։ 100% դու այսքան արդար խաղացել ես, Արմ ջան։ Մի հատ Google-ով ուզում ես սաղ փչանա։ 2002-ին բանն է դառել։ Իհարկե։ Ով կարա լինի։ Всё, պրծավ ժամանակը, պակա։ Արմ, լը տաս հեռախոսդ։ Հա։ Մտ էլի։ Մտ երգ դնենք, լսենք էլի, Լավ։ ախպերս։ Приятный։ Spotify-ով մտի։ Արա։ Արա հենց Spotify մտնես, միանգամից կա երգը, որը քնցնելու է։ Արա էլով կարա։ Ապա դե Զիրոյանը չպատա, Զիրոյանը հաստատ 100%, կասեր։ 100%։ Զիրոյանը հաստատ կա։ 100%։ Դե Ռոբն է կասեր, չէ։ Ռաֆոն Երանոսյան։ Պրոստը զանգենք տանք ինչ կասի, էլի արի։ Մի ամեն ինչ անում Ապա ենք։ քֆուր կտա։ Ով հետաքրքիր չի։ Ահա, давай, Ռաֆայել Երանոսյան։ Ան։ Ինչ ուզում անում ենք ես էլ։ Կյանք, հեսա զանգեմ մի վայրկյան։ Ա, իհարկե։ Դուր Անջան Որ մորս ունի, ոչ մեկ Անջան, բա որ դու տնից հեռու մի հատ պրոբլեմ ունենաս եղբայր։ Ապա Սոնային եմ զանգում ու քեզ։ Սրբուկին, Սոնային, էլով էր, բանը գոռը գլումը վը։ Խուլու համր։ Արա ով էր խուլու համրը։ Բայց ոնց է զանգում իրան արմ։ FaceTime-ով։ Գուցե զանգենք օրինակի համար Ոսկինեին։ Չէ, Ոսկինեն քերոստեղու Քենին է։ Ամերիկայում է ապրում։ Չկա։ Ֆուտբոլասեր մարդ պիտի գտնես, էլի ֆուտբոլասեր մարդ, ով է ֆուտբոլ նայում Անջան քո Ապա դու Օ, բանը կիմանա։ Ով։ Ենոքյանը։ Չեմ կարող ասեմ։ Давай, հավաքի։ Ոնց է գրած։ Յուպիտեր։ Ինչի եմ զարմանում։ Ոնց կա, ինչի եմ Յուպիտեր, Գև Յուպիտեր, թե Գև Յուպի։ Յուպի, նա էլի դե Ոնց նա էլի ասում է մեկը։ Բենակ ինքն է տենց։ Գև Յուպիտեր։ Պետք է բերի Յուպի։ Ահա, Յուպի։ Այս է սյոմկի է հաստատ։ 100%։ Սիտկոմ ա նկարում։ No։ Արա Բոնին, չէ, Բոնին չէ։ Չէ։ Բոնին։ Բոնին էլ է ֆուտբոլ նայում։ Հորը սարը։ Ամ կարող րոպե չունե։ Արա ով կիմանա։ Ապա Զիրոյան էլի խնդրում։ 100%։ Զիրոյան պատասխան երա։ Զանգեմ Ղազարյանին։ Զիրոյան, հեսա։ Եկա Դե լավ վերսիա։ Ռաֆոնը հետ չզանգեց։ Եկա լրա։ Հիշում ես տես պահ կարեմ, որ 60 վայրկյան դու ունես արմուշ։ Հիշում ես այդ պահը։ Մենք սկսում ենք խաղը, հետաքրքիր հարցեր են հնչելու, արմուշի շրջապատն ենք բացահայտելու, տես պահեր է եղել նոր։ Ապա վերջերս էր։ Ապա սենց ասեմ, ես շնորհակալություն եմ ուզում հայտնեմ այս Կազմակերպիչներին, որ այս ծրագրի շնորհիվ ես բացահայտեցի, հարցեր ունես մարդկանց հետ։ Ես ունեմ սրբուկ, Սոնա, գլումը։ Էտա քոնը։ Էտա։ Արելո։ Ասա 4-ով մի հատ այսօր իրիկունը հավաքվենք, էլի։ Արա էլով։ Էլով, էլով կարա չվեկալ։ Մի րոպե, Գիլոյան, ապա։ Արա Գիլոյան, 100% Գիլոյան ամենաճիշտ որոշում։ Պետք է որ էլի։ Այ խնդի չէ։ Գիլոյան։ Թե չէ, DJ Գիլաս ա բերում։ DJ Գիլաս ես գրանց է Գիլոյանին։ Կարեն Գիլոյան։ Գոր Կարեն Գրիգ չէ։ Կարենին զանգի մեր։ Արա, մորս արև, ես կարդացի ասի։ Ես արդեն զուտ օգնում եմ, որ վերջանա էլի խաղը։ Դե Կարենն է չասի։ Սաղսը լավ տղա ենք ախ։ 100%։ Դե հասնենք մեր մերերին։ Դե Կարենն է չվերցին։ Ոնց ես հրաշք։ Լավ, ախպեր, դու ոնց ես։ Լավ, լսի, բանը Գրիգի մոտ եմ։ Հա։ Եվրո 2004 թվականի լավագույն ֆուտբոլիստը ով ա եղել։ Կացորանի։ Ով։ Տես, մի վայրկյան, մի վայրկյան, Կացորանից է։ Մի վայրկյան ունես։ Մնաց Google ես անում ասա, արա։ Google ես անում ապա։ Կացորանից եմ ես հիշում։ Ինչ կա Զագորակից, Զագորակից, Զագորակից։ Զագորակ ես։ Հա։ Զագորակ ես ապա։ Դա մերս։ Նստը պարկած ենք էլի։ Լռված ենք ամ։ Զագորակիս։ Տեո Զագորակիս։ Հա։ Ճիշտ է։ Ինչ ձև էր սպասում, ասե, ճիշտ է, Արմուշ։ Ան, ճիշտ է։ Հաղթեցիր, Ան։ Ինչ եմ հաղթել։ Համբերություն։ Հանդիսատեսի համակրանքը դες կյանքը կրեցիր, Արա բացահայտում, տարվա բացահայտում է։ Մենք պետք է ոնց որ հանդիպեինք պատժի ժամանակ, պարտվողը պետք է պատժվեր։ Ես չգիտեմ հիմա Ես պատրաստ եմ պատժվեմ, որտեվ նայ, արդար չի լինի, գիտես ինչի։ Որ ես պատժվեմ, չէ՞։ Չէ, չէ, ոչ թե դու պատժվես, այլ դու այսքան ընդառաջ ես գնացել ինձ ու սենց կարծրը տիպեր ես կոտրել, գոնե ծրագրի շրջանակներում պետք է մի արդար կողմ էլ իմ կողմից լինի, դա իմ պատժը։ Շատ լավ, ուրեմն մենք հանդիպում ենք մի քանի վայրկյանից, շատ անսպասելի Արմուշը պարտություն կրեց։ Զանգի ասեմ։ Մեր տեխնիկապես զարգացած գործընկերն է MyMobi-ն։ MyMobi-ում ձեր հին սարքը կարող է դառնալ նորի սկիզբը։ Փոխարինիր հինը նորի հետ եւ ստացիր առավել շահավետ առաջարկ MyMobi-ում։ MyMobi, որտեղ կապը սեր է դառնում։ Ցանկացած հին բան փոխարինվում է MyMobi-ում, բացի ամուսնուց։ Զանգի ասեմ։ Այս եթերաշրջանում մենք Արմջան Յանի շատ լավ էր ամեն ինչ։ Այս եթերաշրջանում Արմջան մեր մոտ պատժվում է պարտվողը, բայց քանի որ այսօր հաղթողներ եւ պարտվողներ չեն, ուրեմն ավարիայից հետո սա երկրորդ դեպքն էր։ Okay, ճակատամարտից հետո։ Հաղթողներ եւ պարտվողներ չեղան։ Ես առաջարկում եմ եւ դու եւ ես ինչ որ հատվածներում պատժվենք ու Արա դե ախ բերենք էլի, արա մեռնեմ կյանքի արա, ես արա ինձ պիտի զանգի։ Ուրեմն Արմջան, այս ձև է հնչում, այսպես է պատիժը, ուրեմն մենք մի պահ տեղափոխվելու ենք մտովի սերիալային ինչ որ տաղավար, մենք Խնդալու լինելու տեղ ենք ենք սերիալի դերասաններ, կարդալու ենք տեքստը, ես չգիտեմ նախօրոք որտեղ գրված է գովազդ բառը, պետք է գովազդ մենք անենք։ Այսօրվա մեր գործընկերն է այս պատժի Da Vinci Sushi-ն, մենք պետք է ինչ որ հատվածներում որտեղ գովազդ բառը հանդիպենք, ասենք Da Vinci Sushi մասին ճշմարտությունը արագ առաքման եւ համեղ լինելու մասին։ Եթե պատրաստ ես, Գագո եւ Սաքո, ես առաջարկում դու Գագոն լինես, ես Սաքոն կամ հակառակ, իմ համար տարբերություն չկա, ես եւ կարամ Գագո լինեմ եւ Սաքո։ Կարաս սկսես։ Սաքո։ Արա, դու գիտես ովքեր են։ Արի մի հատ պերսոնաժ։ Արի գիտես, բայց ոնց խորանակ, պերսոնաժը որ դու փորձառու դերասան ես, Հա։ բայց հետո քասթինգի դերասան ես վերա։ Արա, բայց այս պերսոնաժն է խորացել, որ այն բանն է։ Լոխ մարդը, բարակ սպիտակ մայքով ու կապուտ սպացի։ Դու տողը որ նայում եմ շատ ճիշտ է, նայ որ դու շարունակությունը ինչ ճիշտ ես ասում, նայ։ Սաքո, ես ինչ ես գո, չէ, լավ է, դիլեմ։ Սաքո, մի րոպե, պերսոնաժ գտնենք մի հատ, խնդալու լինի։ Սերիա 108 ի դեպ։ Արա, թլիկա, Սաքո։ Թլիկա։ Լավն է։ Սաքո, ես ինչ ես գովացել կնոջ, ինքնոջը։ Ես քեզ ինձ այս պահից սկսած կսպանեմ։ Դու գիտես, ես դու գիտես, որ ես սիրարված եմ եղել քո քասթինգից անարակ է։ Դու լավ, ես էլ բան։ Դու գիտես, որ ես սիրարված եմ եղել քո կնոջը, եւ հենց տեսա խանութում պտտվեցիր մեջքով, միանգամից գողացա, մեր պատվալում պահեցի։ Արա, այ անգրագետ, որ գողանում ես, հետո բարձր գոռում ես։ Գագո, ես քո կնգան գողացա, տանում եմ մեր պատվալ։ Էդ ես լսում եմ, չես հասկացել։ Ա, ճիշտ ես ասում, մյուս անգամ որ գողանամ, տենց չեմ ասի։ Ինչ ես խոսում, հենց այս պահից սկսած տուր իմ կնոջը։ Մենք 1000 գործ ունենք, պետք է հələ մի երկու հատիկի չափով երեխաներ ունենանք։ Գագո, իհարկե ինձ 1000 անգամ կանեդես, բայց ես քո կնոջը իմինից շատ եմ սիրում ու հաստատ գողոնը պահում եմ ինձ։ Չի կարա տես բան լինի։ Գագո, նայ ինչ եմ առաջարկում։ Ես քո կնգան պահում եմ ինձ ու քեզ տալիս եմ Da Vinci Sushi-ից ամենաթանկարժեք սեթը։ Եթե ուզում ես, հենց հիմա ես կզանգեմ, արագ կառաքեն։ Da Vinci Sushi։ Դայնանեբե սուշի։ Da Vinci նեբե սուշի, սուշի, սուշի как люди։ Վատ բան չէ, ես չեմ, վատ բան չես, վատ բան չես ասում, գիտես։ Կարող է մտածես, բայց դրա հետ նաև քո հիմիկվա կնգան էլ ինձ պետք է տաս։ Ո՞ր մի կնգան։ Էն որ ունես, է, գորոզ։ Արա գովազդներ քեզ, ես եմ։ Հա, գորոզին մտածել։ Հա։ Լավ, տալիս։ Նա ես եմ, ես կներես, հա, գորոզին։ Ապա ես Գագոն չեմ։ Սա Գագո է գրած։ Սա Գագո է։ Հա, մի րոպե։ Այստեղ գովազդ Ես եմ գովազդ անելու։ Հա, գորոզին։ Ես եմ խառը քո պերսոնաժը խալավ։ Հա, գորոզին, լավ, տալիս եմ քոննա։ Գնալուց առաջ, բայց չմոռանաս վերցնես Da Vinci Sushi քո սեթը, որը արդեն ճանապարհին է։ Ամենահամեղը։ Da Vinci Sushi։ Մի խոսքով, էսքան ներես, զանգիր ասեմ, հարմուշներ մեր որ։ Օմ ջան, գնա փոխի շրջապատդ, իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթ անց կրկին մեր եթերում, այսինքն չգիտեմ ինչքան, երևի 4 օրից արդեն, քանի օր տևեց։ Միշտ հանդիպում։ Զանգիր։